Չեմ ցանկանա, որ որևէ մեկը ապրի այս ամեն ինչ, որ ես եմ ապրել, լուրջը մասում, ինչ որ մենք ենք ապրում, չեմ ցանկանա, որ որևէ աղջիկ իմ 20 տարեկան Շուշանիկի նման ցերեկը ֆիքսերություն անի, իսկ իրիկունը գնա սպեցնազի տղեկի հետ կրակել սովորի, իրանց համար հաց սարքի ու աման լվանա, որ եկել էր ձերքենին նայում էի. Շուշանիկը, ասենք, երազանքներ ուներ էլի, ուզում էր Արցախում բան խաղողի այգի տնկեր ու գինեգործությամբ զբաղվել, ու մեկ-մեկը կատակով ասում, «Սարի աղջիկ էի, դարել եմ ռագատկի քարեմ, որ տանը աման բաչերենի նվանում, հիմա կյանքը կտա այդ տղեկի համար, հասկանում եք, հիմա ասում է, ես ամեն ինչ կանեմ, ես այդ կոշտացած, սենց կոշտացած ձեռքեր ունի, որովհետև աման ալվանում գիշերները հաց հասարքում այդ սպեցնազի տղեկի համար, ջահանամ ասում է, կարևորը իրան գնան կռվեն ու պրծնի ես ամեն ինչը մեր ուզած ելքով. Եմի քույրիկս էլ ասում է, ինձ էլ ուղարկելի Շուշանիկի հետ. Ասում եմ, ուղարկում եմ, որ ինչ անես, դու դիզայներ ես, դու պետք է նկարես. Ասում է, ինչ պետք է կանեմ, մենակ ուղարկի ինձ. 18 տարեկան է. Ինչ ասեմ, որ մեկը ասեմ, չգիտեմ, որ մեկը ասեմ. Ինձ համար սա շատ անձնական է, էլի ուղակի, ես մեծ ընտանիք ունեմ. 9 երեխա ենք մենք, արդեն թորներով բանով շատ ենք էլ, ինձ համար իմ գերդաստանը դա խտացված Արցախա։ Ես որ գնացի, ստե Երևանից երկու շաբաթ հետո որ գնացի, քայլեցի Հագին Ստեփանակերտով, հեշթեգս փոխվեց, բոլորս հաղթելու ենք, հեշթեգն ենք չէ օգտագործում, բայց ես որ գնացի, այդ երկու օրվա մեջ ինքան բան լսեցի, տեսա ու զգացի, ինձ համար իմ հեշթեգը փոխվեց, դարձավ հավատում եմ, հետո հաղթելու ենք։ Ու առաջին հերթին հավատում եմ ինքս ինձ։ Այն օրը ես ասում եմ, մենք խոսում ենք այդ մասին, որ մենք դարձել ենք գերբնական ինչ-որ ուժի կրողներ այս իրավիճակում, շատ զարմանալի բան է, բայց մեկ-մեկ քեզ թվում է, որ արդեն դու նստեցիր մինչև վերջ բատարեյկայի նման, բայց մեկ էլ վեր ես հառնում ու չգիտեմ որտեղ է, որտեղից է գալիս այդ ուժը, չգիտեմ որտեղից է գալիս, բայց դու այն որ չես մտածում է, անում ես էսպես, անում ես ու գալիս է, անում ես ու գալիս է այդ էներգիան, ու դու ես գիտեմ, որ ես էլի եմ անելու, էլի եմ կարողանալու, էլի, մինչև այդ տղաները, մինչև ես հիմա հրադադար չեմ ուզում, հիմա ով որ մեզ պարտադրեց հրադադար, ինքը իմ թշնամինա, հրադադար մեզ պետք չի, մեզ պետք է վերջապես վերջակետ դնել, որովհետև ես չեմ ուզում իմ աղջիկա երեխաները չեմ ուզում անցնեն այս ամենի միջով, հերիք եղավ արդեն, կոտորվեց 3 սերունդ, պետք է վերջակետ դնել ես ամեն ինչին, սա չի կարա, սա ճակատագիր լինի, սենց ճակատագիր չի լինում, որ ամեն երրորդ սերուն դատապարտված լինի փրթվելու, պատերազմելու, պաշտպանելու և կյանքի գնով ասելու, որ սա իմ հողնա, թողեք ես տեղ ապրեմ, որտև չէ, ինչ եմ անում, ես ընդամենը ուզում եմ ապրեմ այն հողի վրա, որտեղ որ ծնվել եմ, որտեղ իմ պապա, Սխնախը, որտեղ որ հիմա նստած են իրենք, որտեղով որ անցել են Քարինտակ, իմ պապական տունը այնտեղ է, ես ուզում եմ այդ տունը դարձնեի family hostel ու կդարձնեմ, խոսք եմ տալիս, բոլորի խոսք եմ տալիս, երբ է լինի, ես չէ, Արփին կդարձնի։